գնդակը մեր դաշտում ա, նույնիսկ տեսել եմ այդ, չգիտեմ, 762 էր, թե ինչ որ կրակել են, այդ տան մեջ ա հայտնվել գնդակը, տեսել ենք, որ ստեղ ա, պետք չի դրա վրա նոր ուշադրություն դարձնել։ Մինսկի խմբի լուծարումը դա ԵԱԽ-ի խնդիրն ա, Հայաստանինը չի, Հայաստանը չի կարող լուծարել այն, ինչ որ ինքը չի ստեղծել, դա ուղղակի ստեղծվել ա, որպեսզի կոնֆլիկտը վերացվի։ Քանի որ կոնֆլիկտը չի վերացվել, ինչի մասին հայտարարում է նաև Շտայնմայերը, Դաշնային Գերմանական Հանրապետության, Գերմանիայի Դաշնային Հանրապետության նախագահան, չի ավարտվել։ Չես կարող դու լուծարես այն, ինչ որ դու չես ստեղծել, իսկ ստեղծողները ասում են՝ չի վերջացել հարցը։ Ինչ ուզում ես, արա։ Այսինքն սրան պետք է շատ հանգիստ մոտենալ։ Ես կողմ եմ, որպեսզի մենք քլնգենք Նիկոլին, բայց ես դեմ եմ, որպեսզի մենք քլնգենք այս իշխանությունները նրա համար, ինչը որ ինքը ոչ արել է, ոչ էլ կարա անի։ Այսինքն այս իշխանություն չի ստեղծել այդ Մինսկի խումբը, ոչ էլ կարա լուծարի։ Եկեք քլնգենք նրա համար, ինչ որ իրանք, ինչի համար պատասխանատու են։ Տնտեսական աճող ճգնաժամի, Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացման, ներդրումային կլիմայի փչացման, փոքր միջին բիզնեսի համար անընդունելի, անտանելի պայմաններ ստեղծելու։